պարսկերենով ի՞նչ ա գրված։ Չգիտեմ, մարզպետարանը աջակցում է, որ այդ մարդկանց մենք տանենք։ Մատչելի գներով։ Իհարկե։ Նորմալ, այսինքն մինչև պատերազմը գներ։ Ներս երկու հատ էր, դուրս եկա մի հատ էր։ ԱՊԿ Օպել է։ Ես մեկ տարի է տեղափոխվել ենք դեպի Հայաստան, հյուսիս-հարավի կապալառուներից ենք։ Այս իրավիճակը, որ պատահել է, դե ինչքան ուժ ունենք, կարողանում ենք, ուզում ենք օգնենք մեր երկրակիցներին։ Ահավոր է դեռ, թե Թեհրանն են խփում, թե Թեհրանը Իսրայելին։ Խաղաղություն ենք ուզում մենք, շատ շուտով վերջանա։ Իրանահայերն ու իրանցիները ոչ մի տարբերություն չունի, մեր երկիրն է, ամենով մեր երկիրի համար ցավում ենք, ինչ պետք է լինի երկրի համար կանենք։ Իրանահայերն էլ այդքան որ ես տեղեկություն ունեմ ընկերների հետ, կան ամենը սթրես վիճակում են, ովքեր հնարավորություն ունեն եկել են դեպի Հայաստան, շատ մեր ընկերներից, ծանոթներից եկել են դեպի Երևան, Հայաստան։ Չէ, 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 ոչ մի խցանում չկա, ոչ մի խցանում, հանգիստ։ Բոլորին սիրով ճանապարհում են, ոչ մի բան չկա։